Այսօր նոյեմբերի 7-ին խոշոր ողբերգական ավտովթար է տեղ ունեցել Գորիս Կուբատլու ավտոճանապարհի 39 կիլոմետր հատվածում։ Այս մասին հայտարարել է Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծուն Հովանեսյանը։ Վերջինս նշել է, որ կան զոհեր և վիրավորներ, ինչպես հայտնում է նաև Շամշյան Քոմը, Հայաստանի Պաշտպանության նախարարության համարանիշներով Բեռնատար ավտոմեքենան ժամը 12-ի սահմաններում Գորիսից դեպի Կուբատլու ճանապարհին վթարի է ենթարկվել, ինչի հետևանքով 4 զինվոր մահացել է, կան մի քանի վիրավորներ։ Դեպքի վայրում են եղել Հայաստանի Պաշտպանության նախարարության, ինչպես նաև ռազմական ոստիկանության և Հայաստանի Պաշտպանության նախարարության Ն բանակային կորպուսի ծառայողները։ Լրատվամիջոցի տեղեկություններով զինվորներից երկուսը տեղում են մահացել, մեկը հիվանդանոցի ճանապարհին, մեկն էլ հոսպիտալում։ Ավելի ուշ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծուն Հովանեսյանը Facebook-յան գրառմամբ հայտնել է ավտովթարից զոհված 4 ժամկետային զին ծառայողների անունները. Հայրապետ Վոլոդիայի Նաիրյան, ծնված 1998 թվականին, Հրանտ Արայի Գասպարյան, ծնված 1998 թվականին, Էդգար Արմենի Հունանյան, ծնված 1998 թվականին և Դավիթ Բենյամ Մինի Մելքոնյան, ծնված 1998 թվականին։ Արծուն Հովանեսյանն այնուհետ տեղեկացրել է, որ վիրավորները տեղափոխվել են Սիսիանի հոսպիտալ և Գորիսի բժշկական կենտրոն։ Նախնական տեղեկություններով մեկն ունի կոտրվածքներ, ծայրահեղ ծանր վիճակ չկա ոչ մեկի մոտ։ Մենք օրենսդրական այս փոփոխությունների ժամանակ առաջարկել ենք, որ քարոզարշավի ժամանակ տեղեկությունները զինծառայողները ստանան հեռուստակառոշչության համար նախատեսված 1 ժամվարշրջանակներում։ Այս մասին հայտարարել է Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Դավիթ Տոնոյանը առաջիկայում սպասվելի խորհրդարանական արտահերտ ընտրությունների ժամանակ տեխնացուների մուտքը զորամասեր օրենքով արգելելու մասին։ Դա եղել է իմ և վարչապետի պայմանավորվածությունը, որ զինված ուժերը պետք է բացառվի զինված ուժերի ընդգրկումը, ներգրավվածությունը քաղաքական այս գործընթացներում։ Նրա խոսքով զինծառայողներին կտանեն քվեարկության վայրեր, որ նրանք այստեղ մասնակցեն քվեարկությանը։ Նախորդ անգամները զինծառայողների ուղղակի այդ պահին ինչ-որ չտեղաշարժ է լինելու, կտանեն այդ քվեարկության համապատասխան վայրերը, զինծառայողները կմասնակցեն։ Դիտարկմանը թե նախկինում սպաները զինվորներին ուղղորդել են, թե ում ընտրել, Դավիթ Տոնոյանը պատասխանել է։ Հաղորդագրություն է փոխանցված բոլոր զորամասերին, բոլոր ժամանատարներին, հիշեցնելով իրենց պարտականությունները և օրենքի դրույթները, ինչ կարելի անել և ինչ չի կարելի անել, նախազգուշացված է բոլորը և օրենքի ամբողջ խստությամբ կպատժվեն, եթե որևիցե լինի անգամ փորձ ընդգրկվելու այս կարոշչական Անդրադառնալով ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնից Յուրի Խաչատուրովի հրաժարականին նախարարի պաշտոնակատարը նշել է, որ այն մինչև 2020 թվականը Հայաստանինն է։ Կա նորմատիվ իրավակարգավորում ՀԱՊԿ-ում, պետք է որոշում կայացվի երկրի ղեկավարների կողմից, այս փուլում մեր հերթն է։ Հիշեցնենք, որ Հայաստանը հետ է կանչել Յուրի Խաչատուրովին ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնից, իսկ նոյեմբերի 2-ին հավաքական անվտանգության խորհրդի որոշմամբ Խաչատուրովը ազատ է արձակվել կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնից։ Արման Բաղդասարյան, Օրագից։ Շիրակի մարզպետ Կարեն Սարուխանյանն այսօր ազգային ժողովում լրագրողների զրույցում նշել է, որ իրենց մարզում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կունենա 15 ռեյտինգային թեկնածու։ Մարզպետը նշել է, որ դրանից կարելի է ենթադրել, որ թեժ ընտրապայքար է սպասվում։ Այո, Ֆելիքս Սոլակյանը երեկ հայտարարել էր, որ առաջադրվելու է ռեյտինգային ընտրակարգով։ Ֆելիքս Սոլակյանը մեր մարզում ունի բավականին մեծ հեղինակություն, հարգանք, դա կապացուցի ընտրությունների ժամանակ։ Շիրակի մարզպետն այնուհետ խոսել է նաև մարզում առկա խնդիրների մասին, ինչպես նաև աշխատատեղերի ստեղծման ուղղությամբ տարվող աշխատանքներից։ 2017 թվականի համեմատ 2018 թվականում մարզում 600 աշխատատեղով, այսինքն մարտիկ, ովքեր օրենքով են աշխատանքի ավելացել է, դա հիմնականում պայմանավորված է Գյումրի քաղաքում ընթացիկ շինարարական աշխատանքներով, ինչպես տեղյակ եք, ճանապարհային շինական աշխատանքով, ըզեպի ծրագրով։ Բողոքներ կան հիմնականում մարզում, այսպես ասեմ, դժգոհում են անհատեղանության խնդրի հետ կապված, որովհետև ինչպես տեղյակ եք, մենք ունենք մարզում բազմաթիվ անհատեղաններ, այս պահին կառավարության հետ մենք քննարկումների փուլում ենք, թե ինչ լուծումներ կարող ենք տալ։ Արման Բաղդասարյան, Օրագից։
2018 թվականի նոյեմբերի 6-ից ուշի մեջ մտած Էրեբունի Երևանի հիմնադրման 2800-ամյակի եւ Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակման 100-ամյակի կապակցությամբ քրեական գործերով համաներում հայտարարելու մասին Հայաստանի օրենքի շրջանակներում նոյեմբերի 7-ին ժամը 13-ի դրությամբ ազատ է արձակվել 330 դատապարտյալ, որից 13-ը օտարեր քաղաքացի։ Այս մասին հայտնում են Հայաստանի արտարադատության նախարարության քրեակատարողական վարչության հանրային կապերի բաժնից։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկից 16, Արտիկ քրեակատարողական հիմնարկից 28, Վանաձոր քրեակատարողական հիմնարկից 2, Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից 44, Գորիս քրեակատարողական հիմնարկից 7, Հրազդան քրեակատարողական հիմնարկից 24, Աբովյան քրեակատարողական հիմնարկից 20, Սևան քրեակատարողական հիմնարկից 99, Կոշ քրեակատարողական հիմնարկից 43, Արմավիր քրեակատարողական հիմնարկից 34 և դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկից 13 դատապարտյալ։ Հիշեցնենք, որ համաներմամբ 3 ազատ են արձակվել նաև ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանը, քաղաքագետ Արկադի Վարդանյանը, Ռուսաստանում դատապարտված և պատիժը կրելու համար Հայաստան տեղափոխված հայ վարորդ Հրաչյա Հարությունյանը։ Հաջորդ տարի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը հատկացվող ընդհանուր բյուջեն կազմելու է 438 միլիարդ 817 միլիոն դրամ։ Այսօր 2019 թվականի բյուջեի քննարկմանը հայտարարել է աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարի պաշտոնակատար Արսեն Մանուկյանը, ում խոսքով բյուջեն 2018-ի նկատմամբ աճելու է 34 միլիարդ 748 միլիարդ դրամով։ Ըստ Արսեն Մանուկյանի 2019 թվականի մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը կմնա անփոփոխ, կվերանայվի ընտանեկան դրամագլխի օգտագործման ուղղությունները։ 19-ի նվազագույն ամսական աշխատավարձը չափը կպահպանվի նույնությամբ 55,000 դրամ։ Ընտանիքի կենսամակարդակի բարձրացման ուղված նպաստներ ծրագրով, ուրեմն 2019 թվականին բյուջեն ծախսային մասը կազմի 37 միլիարդ 744 միլիոն դրամ, նախորդ տարի հետ գումարը կազմել է 2018 թվականին 39 միլիարդ 498 միլիոն դրամ։ Այստեղ ծախսերի, ինչպես նկատեցիք, նվազում է ակնկալվում 1 միլիարդ 750 միլիոն դրամի չափով։ Իսկ սոցիալական փաթեթով ապահովելու միջոցառման ծախսը կկազմի 10 միլիարդ 619 միլիոն դրամ, այն նույնությամբ պահպանվել է նախորդ տարվա համեմատ։ Կենսաթոշակային ապահովման մասով նախատեսվում է 222 միլիարդ 863 միլիոն դրամի հատկացում, նախորդ տարվա համեմատ ծախսերի աճը կազմել է 12 միլիարդ 393 միլիոն դրամ։ Կուտակային կենսաթոշակային համակարգի հատկացումների ծախսը ըստ փոխնախարարի պաշտոնակատարի նախատեսվում է 56 միլիարդ 779 միլիոն դրամ, աճը 14 միլիարդ 146 միլիոն է, որը պայմանավորված է շահառուների թվաքանակի աճով։ Ուրեմն ընտանիքներին կանանց և երեխաներին աջակցության ծրագրերով 2019 թվականին նախատեսվող միջոցները ընդհանուր առմամբ 2 միլիարդ 17 միլիոն դրամ են կազմում, պահպանվել է 2018 թվականի ցուցանիշը։ Ազգային ժողովում հաջորդ բանախոս առողջապահության նախարարի պաշտոնակատար Արսեն Թորոսյանն է։ 2019 թվականին առողջապահության ոլորտին նախատեսում է հատկացնել 88.6 միլիարդ դրամ առանց կառավարման ապարատի պահպանման ծախսերի, որը կազմում է բյուջեի 5.4%-ը, իսկ հնայի 1.31%-ը։ 2019 թվականին առողջապահության ոլորտում իրականացվող քաղաքականությունն ուղղված է լինելու հանրային առողջապահական ծառայությունների հզորացմանը, հիվանդությունների կանխարգելմանը, առողջ կենսակերպի պայմանների ստեղծմանը, առողջության առաջնային պահպանման, մոր և մանկան, առողջապահական, վերարտադրողական առողջության պահպանման ծառայությունները լինելու են պետության առաջնահերթությունը։ Նրա խոսքով 2018 թվականի նկատմամբ ծախսերը ավելանալու են 8.1% միլիարդ դրամով կամ 10.1%-ով առանց վարկային և դրամաշնորային միջոցների, որոնք 2019 թվականին նվազել են 2.1% միլիարդ դրամով։ Բյուջետային միջոցներն ուղղվում են հետևյալ ծրագրերի իրականացմանը՝ առողջության առաջնային պահպանում, հանրային առողջության պահպանում, մոր և մանկան առողջության պահպանում, սոցիալապես անապահով և առանձին խմբերի անձանց բժշկական օգնություն, ոչ վարակիչ հիվանդությունների բժշկական օգնության ապահովում, վարակիչ հիվանդությունների կանխարգելում, շտաբ բժշկական օգնություն, դեղ ապահովում, պատանատոմիական գենետիկ և դատաբժշկական փորձաքննություններ։ Սոցիալական խմբերի առողջության պահպանման ուղվել է միջոցների մոտ 21% կամ 18.5% միլիարդ դրամ, ինչը 2018-ի ցուցանիշից ավելի է 10%-ով, ընդգծել է Թորոսյանը։ Նախատեսված միջոցների 18.1% կամ 16 միլիարդ դրամ ուղղվելու է մոր և մանկան առողջության պահպանման ծրագրին։ Նախորդ տարվա համեմատ ծրագրի շրջանակներում իրականացվելիք միջոցառումներին ուղղվող գումարներն աճելու են 6.4%-ով։ Մինչ առողջապահության նախարարի պաշտոնակատարը կներկայացներ գալիք ֆինանսական տարվա ծրագրերը, ատամնաբուժության
ամնաբուժարանների մի խումբ ղեկավարներ եւ ատամնաբուժներ բողոքի ակցիա են կազմակերպել Հայաստանի առողջապահության նախարարության շենքի մոտ։ Նրանք պահանջում էին վերանայել արտոնագրային վճարների մասին 2013 թվականի որոշումը։ Հարկային օրենսգիրքը փոխվելուն պես շուտով պետք է նաեւ ստոմատոլոգիական ոլորտի ուրեմն օրենքը վերանայվի, բարեփոխվի։ Այդպես պատճառով մանավանդ որ դուք ստացել եք հանձնարարական եւ այդ հանձնարարականի հիման վրա դուք նամակով մեզ նամակ եք ուղարկել, որ առողջապահության նախարարությունը պատրաստակամ է համագործակցելու, այդպես պատճառով եկել ենք, որպեսզի քննարկենք եւ մեր սպეციფიկան ավելի լավ ներկայացնելով ունենանք ավելի խելամիտ ուրեմն հարկատեսակ։ Այնուհետև զեկուցով է հանդես եկել գյուղատնտեսության նախարարի պաշտոնակատար Գեղամ Գևորքյանը, նա նշել է, որ ընդհանուր առմամբ նախատեսված է գյուղատնտեսության ոլորտի 4.5-5% հնայի աճ։ Ըստ նրա, բյուջեով ռազմավարության ընդհանուր նպատակն է դրվել գյուղատնտեսության արդյունավետության, արժեշղթայի պարենային անվտանգության մակարդակի բարձրացումը, բարձրաժեք գյուղատնտեսության զարգացումը և արդիական տեխնոլոգիաների ներդրումը։ Իսկ բնապահպանության նախարարությանն էլ բյուջեով նախատեսված է տրամադրել 6.7 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա ֆինանսավորման ծավալը գերազանցում է 58%։ 2019 թվականի բյուջեի նախագծի քննարկման ասել է բնապահպանության նախարարի պաշտոնակատար Էրիկ Գրիգորյանը։ Արման Բաղդասարյան, Օրագից։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 8-ից 9 աշխատանքային այցով կմեկնի Ղազախստանի Հանրապետություն, այս մասին հայտնում են վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Փաշինյանը Աստանայում կմասնակցի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նիստին։ Այս ընթացքում նախատեսվում է վարչապետի պաշտոնակատարի հանդիպումը տեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Միացյալ Նահանգներում նոյեմբերի 6-ին անցկացված կոնգրեսի միջանկյալ ընտրությունների նախնական արդյունքների համաձայն սենատում առաջատարեն հանրապետական կուսակցության անդամները 51 տեղ, իսկ դեմոկրատական կուսակցության անդամները ստացել են 42 տեղ։ Ներկայացուցիչների պալատում, սակայն, առաջատարեն դեմոկրատները 185, իսկ նախագահ Դոնալդ Թրամփի կուսակիցները 175 տեղ, հայտնում է The Guardian-ը։ CNN հեռուստալիքի գնահատականների համաձայն ներկայացուցիչների պալատում դեմոկրատները կստանան 238 տեղ, իսկ նրանց մրցակիցները 197 տեղ։ Ավելի վաղ Fox News հեռուստալիքը կանխատեսել էր, որ դեմոկրատները մեծամասնություն կկազմեն կոնգրեսի ստորին ներկայացուցիչների պալատում։ Նշվում էր, որ եթե նման բան տեղի ունենա, ապա դեմոկրատները 8 տարվա մեջ առաջին անգամ մեծամասնություն կունենան ներկայացուցիչների պալատում։ Այդ դեպքում, ըստ Fox News-ի, դեմոկրատները կարող են նախագահ Դոնալդ Թրամփի պաշտոնակության գործընթաց նախաձեռնել։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը քննադատել է Իրանի նկատմամբ սահմանված ամերիկյան պատժամիջոցները, հույս հայտնելով, որ իսլամական պետության հետ տնտեսական կապերի զարգացման եղանակներ այնուամենայնիվ կգտնվեն։ Այս մասին, ինչպես գրում է Life-ը, նախարարը հայտարարել է Մադրիդ կատարած աշխատանքային այցի շրջանակներում Իսպանիայի թագավոր Ֆիլիպ VI-ի հետ հանդիպման ժամանակ։ Լավրովի խոսքով, մեր ժամանակներում վերջնագրերի և միակոմ պահանջների քաղաքականություն վարելը պարզապես անթույլատրելի է։ Այս պատժամիջոցները բացարձակապես անօրինական են, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը, հավելելով, որ դրանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշման կոպիտ խախտում են։ Նրա խոսքով, այդ պատժամիջոցների կյանքի կոչման, ինչպես նաև դրանց մասին հայտարարելու ձևերը խոր հիասթափություն են առաջացնում։ Թուրքիայում ապաստանած սիրիացի ներգաղթյալները հայրենիք դժվար թե վերադառնան, ավելին առաջիկայում նրանց թիվը կարող է անցնել 5 միլիոն է։ Նման եզրակացության են եկել Թուրքիայի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, ինչպես գրում է թուրքական Cumhuriyet պարբերականը, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այժմ սիրիացի ներգաղթյալներ կան Թուրքիայի բոլոր 81 նահանգներում, ընդ որում ներկադրության փախստականների ճամբարներում մնացող ներգաղթյալները կազմում են միայն 6.69%-ը։ Ուսումնասիրության հեղինակները չեն բացառում, որ մոտ 10 տարուց Թուրքիայում սիրիացիների թիվը կհասնի 5 միլիոնի։ Զեկուցում նշվել է, որ սիրիացի ներգաղթյալների հայրենիք վերադառնալու գործընթացը արգելակող մի շարք պատճառներ կան, որոնցից ամենահիմնականը Սիրիայում մոտապակայում կայունության ամբողջական վերականգմանը չհավատալն է։ Մարդու իրավունքների գրասենյակը կոչի արել իշխանություններին սիրիացի ներգաղթյալների համար պետական կայքերում արաբերեն բաժին ավելացնել, միևնույն ժամանակ առանձին ուշադրություն դարձնել սիրիացի երեխաների շրջանում թուրքերենի արաբել որակյալ ուսուցմանը։ Պետությանը կոչի արվել նաև բարելավել ներգաղթյալների կացարանների պայմանները։
Նախկինում իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման ենթակայության տակ մնացած իրաքյան մի շարք շրջաններում բացահայտվում են ահաբեկիչների զոհերի բազմաթիվ զանգվածային գերեզմաններ։ Այս մասին պարզ է դարձել ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի Գրասենյակի ներկայացրած զեկույցում։ Ինչպես գրում է ՌԻԱ Նովոստին, ուսումնասիրությունն անցկացրել են իրաքին աջակցություն ցուցաբերող ՄԱԿ-ի առաքելության անդամները ՄԱԿ-ի մարդու իրավունքների Գրասենյակի աջակցությամբ։ Զեկույցը կազմած մասնագետները հիմնվել են իրաքի իշխանությունների տրամադրած տվյալների վրա, ըստ որոնց արդեն գտնվել են նման 202 զանգվածային գերեզման, դրանց մեծ մասը գտնվում է Նայնավա, Քիրկուկ, Սալա ադ-Դին և Անբար նահանգներում։ Նման գերեզմաններում կարող է գտնվել միանգամից 6000-ից մինչև 12000 զոհ։ Այդտեղ թաղված են լինում հիմնականում կանայք, երեխաներ, ծերունիներ, հաշմանդամություն ունեցող անձինք, ինչպես նաև իրաքցի զինվորականներ ու ոստիկաններ։ Փորձագետները կարծում են, որ այս տարածներում դեռ կգտնվեն նոր զանգվածային գերեզմաններ։ Նրանք կոչ են արել միջազգային հանրությանը պատշաճ միջոցներ ու տեխնիկական աջակցություն ցուցաբերել նման զանգվածային գերեզմաններում գտնված զոհերի մարմնի մասերը տեղափոխելու, ուսումնասիրելու, ճանաչման գործընթաց սկսելու ու դրանք հարազատներին հանձնելու համար։ Ռուսաստանցի գործարար Մոնակո ֆուտբոլային ակումբի նախագահ Դմիտրի Ռիբոլովլևը ձերբակալվել է Մոնակոյի իշխանությունների կողմից կոռուպցիայի գործով հարցաքննվելու համար։ Այս մասին հաղորդում է Le Monde Terre-ը։ Բարբերականի տվյալներով միլիարդատերը ձերբակալվել է Մոնակոյում այսօր առավոտյան։ Բացի դրանից իրավապահները խուզարկել են նրա ամառանոցը, ինչպես հաղորդում է Terre-ը, գործարարը ձերբակալվել է դեռ 1 տարի առաջ դատախազության սկսած գործի շրջանակներում։ Այս պահի դրությամբ Ռիբոլովլևը գործի ևս մի քանի մասնակցի հետ շարունակում է մնալ կալանքի տակ։ Չունեք կոմունալ ոչ մի հարմարություն։ Կենցաղային պայմանների ձուրկ նեղ ու անհարմար տնակում են 27 տարի ապրել Գրիգորյանները։ Ամառվա տապին թե ձմեռվա ցրտին ընտանիքն այստեղ է անցկացրել իր լավ ու վատ օրերն ու հիմա անկեղծանում է, չի պատկերացնում հետագա կյանքն առանց այս տնակի գորշ պատերի։ Ոչ չզենամ տեղափոխվի մարդին այդ պահանը, որ 27 տարի կապրիս տնակի մեջ ու նորից տեղափոխվի շենք, դիք արդեն մեկ այլ զգացողություն է։ Ընտանիքը երկրաշարժի հետևանքով բնակարան չի կորցրել, անոթևանների հերթացուցակում էլ հաշվարված չէ, բայց հանգամանքների բերումով աղետից հետո տնակը տեղադրել է Եսայան 213 հասցեի տան Բաքում, ուր եւ ապրում է մինչ օրս։ Այժմ տիկին Ռուզաննան այստեղ է ապրում իր երկու աղջիկների հետ։ Կրտսեր դուստրը 13-ամյա Սվետլանան Գյումրու երեխաների սոցիալական հոգացության կենտրոնի շահառու է, հաշվի առնելով, որ նրա ընտանիքն ապրում է սոցիալապես անապահով պայմաններում, Սոար Հայաստան բարեկորցական հիմնադրամը որոշել էր բնակարան նվիրել նրան։ Տնակից բնակարան տեղափոխվելու մասին լուրն անակնկալի էր բերել ընտանիքին։ Ճիշտ է, տնակում եմ ծնվել, բայց այս տանը ես հատ լավանկություն եմ ունեցել։ Այսօրվա պահան սպասելու ուրախություն է, որ մեզ հետ կատարվել է, չգիտեմ։ Ես այստեղ ունեցել շատ լավ օրեր, բայց շատ տխուր եմ, որ այստեղից հեռանալու եմ։ Դժվարությամբ բաժանվելով տնակից Գրիգորյանները տեղափոխվեցին Նանի թաղամաս։ Հենց այստեղ է ծնողազուրկ հայ երեխաների օգնության միությունը ձեռք բերել երկսենյականոց բնակարանը, որն էլ հանդիսավոր հանձնեց տան տերերին։ Շնորհավոր ենք, հա։ Եվ ընտանիքի կարիքները ներկայացվեց Պողակի կողմից, մեր բարերարներին ներկայացրեցինք դեպքը և իրենք էլ որոշեցին, որ ամենամեծ նվերը և ամենամեծ աջակցությունը, որ կարող է ցուցաբերվել այս ընտանիքին, դա բնակարանի հարցի լուծումն է։ Կարևորելով երեխաների միջավայրը, բնակարանի հարմարավետությունը և սոցիալական պայմանների բարելավումը, ծնողազուրկ հայ երեխաների օգնության միությունը բազմաթիվ այսպիսի ծրագրեր է իրականացնում Հայաստանում։ Աշխարհի 114 քաղաք ակում են այսօր գործում Սոար Հայաստան հիմնադրամի մասնաճյուղերը, որոնց անդամները հիմնականում հայազգի կամավորներ են ու բարերարներ։ Ալելույա, ալելույա, տուն Իսրայելի օնեցե գստեր, տուն Աարոնի օնեցե գստեր, տուն Հեվիա օնեցե գստեր։ Գիտեմ, որ շատ հուզիչ պահ է քո համար, քո ընտանիքի համար, բայց հուսով եմ, որ սրանից հետո մենակ կհուզվես այսպիսի լավ առիթներով, օգնելով մի ընտանիքի, որտեղ ապրում են երեխաներ և այս լուսավոր տոնը նրանց պարգևելու համար, և իրականացավ նաև Սվետլանայի երազանքը, որ նա այս տարի եկող տարին կնշի նոր լուսավոր բնակարանում։ Սոար Հայաստան հիմնադրամի կողմից Գյումրիում արդեն երկրորդ ընտանիքն է, որ հրաժեշտ է տալիս տնակին ու տեղափոխվում նոր բնակարան։ Մարինե Տերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Thank you.
Մարալիկի առողջության կենտրոնի տնօրենի պաշտոնի թափուրտեղը զբաղեցնելու համար հայտարարված մրցույթին մասնակցելու հայտ ներկայացրել էր 3 հավակնորդ։ Տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Վռամ Մելիքյանը, Արթիկի բժշկական կենտրոնի բժիշկ ստոմատոլոգ Հակոբ Դարբինյանը և նախկին տնօրեն Սուսաննա Պետրոսյանը։ Հիշեցնենք, որ այս տարի Շիրակի մարզպետարանի ներքին աուդիտի բաժնի կողմից Մարալիկի առողջության կենտրոնում անցկացված ստուգումների արդյունքում չարաշահումներ էին հայտնաբերվել և նյութեր նախապատրաստվել տնօրենի նկատմամբ քրեական գործ հարուցելու համար։ Թե ինչու է վերջինս պաշտոնավարման ժամկետի ավարտից հետո կրկին դիմել նույն պաշտոնում ընտրվելու համար, այն դեպքում, երբ քրեական գործը դեռ ընթացքի մեջ է, ըստ մրցութային հանձնաժողովի նախագահի դրա իրավունքն ունի։ Դատավճիռ չկա այս պահին, քանի դեռ դատավճիռ չկա, գործում է անմեղության կանխավարկած։ Մրցույթի առաջին փուլով թեստային առաջադրանքների անցողիկ շեմը հաղթահարեցին թեկնածուներից 2-ը։ Մարալիկի առողջության կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Վռամ Մելիքյանը 50-ից հավաքելով 39 միավոր դուրս մնաց մրցույթից։ Մյուս հավակնորդներից պահանջվում էր հաղթահարել երկրորդ փուլով նախատեսված առաջադրանքները։ Ամենակարևորը այստեղ ճիշտ կազմակերպումն է աշխատանքի, որպեսզի ճիշտ զարգացման ծրագիր ընդրեն, պարտքերից ազատ են, չկուտակեն նոր պարտքեր։ Երևի թե ստանդարտ խնդիրներ են այսօրվա մեջ բոլոր բժշկական կազմակերպությունների համար։ Սա իմ Լոման ներդնեի Մարալիկի առողջության կենտրոնի իմ պատկերացմամբ զարգացման համար։ Բանավոր փուլում հավակնորդներին առաջադրված 5 հարցից առնվազն 4-ին ճիշտ պատասխանելու դեպքում անցողիկ շեմը հաղթահարված կհամարվեր։ Աշխատելով Արթիկի բժշկական կենտրոնում, Հակոբ Դարբինյանն իր պատկերացրած զարգացման ծրագիրներ կազմել Մարալիկի առողջության կենտրոնի համար։ Տնօրեն ընտրվելու դեպքում առողջապահական հաստատությունում մտադիր է վերաբացել մի քանի չգործող բաժանմունք։ Մարալիկի առողջության կենտրոնը գտնվում է միջպետական մայրուղու վրա, որտեղ ցավոք սրտի շատ են ավտովտարները։ Բաժանմունքներ կային փակված, վիրաբուժական բաժանմունք և տուժողին մինչև հասնեին Գյումրի կամ Երևան վիճակն ավելի կվատանար, ես իմ ծրագրի մեջ ցանկանում էի նորից վերաբացել, ուրեմն բաժանմունքները, հիմնական նպատակը դա էր։ Թե զարգացման ինչ ծրագիր ուներ մրցույթի երրորդ հավակնորդը, նախկին տնօրենն այդպես էլ չիմացանք, քանի որ պատճառաբանելով իր հուզված լինելը, Մարալիկի առողջության կենտրոնի նախկին տնօրեն Սուսաննա Պետրոսյանը հրաժարվեց մեզ հետ զրուցել ոչ մրցույթից առաջ, ոչ էլ հետո։ Մրցութային հանձնաժողովն էլ նրա ծրագրերին ծանոթանալու հնարավորություն չունեցավ։ Երկրորդ փուլում առաջադրված բանավոր 5 հարցին 2 հավակնորդն էլ թերի պատասխանեցին։ Արդյունքում Մարալիկի առողջության կենտրոնի նոր տնօրեն այսօր չընտրվեց։ Այդ դեպքում կնշանակվի նոր մրցույթ 1 ամիս հետո։ Մարին Եթերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Ռոլան Բիկով հիմնադրամի նախաձեռնությամբ և Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ մեկնարկել է Ռոլան մանկապատանեկան ֆիլմերի 14-րդ միջազգային փառատոնը։ Այս տարի փառատոնը նվիրված է Շառլ Ազնավուրին։ Այսօր փառատոնի մասնակիցները Գյումրիում էին։ Երևանից, ինչպես նաև արտերկրից եկած մասնագետները, փորձի փոխանակման նպատակով թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղում հանդիպեցին տեղի մասնագետների հետ։ Քննարկեցին այն խնդիրները, որոնց հանդիպում են մանկապատանեկան ֆիլմեր նկարելիս։ Այսօր Եվրոպա Բական մշակույթն ու արվեստը և հատկապես կինոն ոչ լավ ժամանակներ է ապրում, ծանր ուղին։ Ինչ շնորհիվ ձեզ, որ նկարանում եք մանկական երիտասարդական ֆիլմեր, շատ կարևոր փորձ է արվում աշխարհը մի քիչ ավելի բարիացնելու։ Վրաստանում ֆիլմ արտադրության վիճակը շատ վատ է։ Եթե լեհական ֆիլմերի փառատոնին հատկացվում է 8 միլիոն դոլար, ապա Վրաստանում տրվում է 4 միլիոն լարի։ Ավելի շատ այստեղ ֆիլմ նկարահանելը ֆինանսների հետ է կապված։ Կարծում եմ նույն իրավիճակը Հայաստանում է։ Երեխաների համար ֆիլմ նկարելիս կարևորում եմ հանդիսատեսի ներգրավումը։ Այդ ֆիլմերը երեխաների համար պետք է հասանելի լինեն և ցուցադրվեն ոչ միայն կինոթատրոններում, այլև դպրոցներում, մանկապարտեզներում, քոլեջներում։ Պետք է ուսուցիչները սովորեցնեն, որ նորագույն տեխնոլոգիաները կարելի է օգտագործել ոչ միայն սեփական հաճույքների համար, այլև մուլտֆիլմեր ստեղծելու համար։ Կարծում եմ ամենաանկեղծ հանդիսատեսը հենց երեխաներն են ու ամենաճիշտ կարծիքները հենց իրենք են տալիս նկարահանած ֆիլմերի և մուլտֆիլմերի մասին։ Ֆիլմ արտադրությունը մի պահ կանգ էր առել, բայց 2000 թվականից հետո սկսեցինք ոտքի կանգնել և մանկական 1 լիամետրաժ խաղարկային ֆիլմ սկսեցինք արտադրել 2-3 տարի մեկ անգամ։ Վերջին շրջանում վիճակը լավացել է և բոլոր ֆիլմերի նկարահանումները հովանավորվում են լեհական ֆիլմերի ինստիտուտի կողմից։
Փառատոնի կազմակերպիչների տեղեկացմամբ փառատոնի մրցութային ծրագրում ընդգրկված է 186 ֆիլմ 63 երկրից։ Այս տարի ծրագիրը համալրվել է երկու նոր անվանակարգով՝ «Լավագույն ֆրանկոֆոն ֆիլմ» և «Երեխաները երեխաների համար»։ Դրանք կներկայացվեն տարբեր անվանակարգերում։ Ժյուրիի անդամները կլինեն պատանիներն ու երեխաները, այդ թվում մանկատան։ Գյումրիում ֆիլմերը ցուցադրվելու են դպրոցներում և մանկատներում։ 14-րդ փառատոնի շրջանակում Հայաստանի Ռոլան Բիկով հիմնադրամը Վիշեգրադ միջազգային հիմնադրամի աջակցությամբ իրականացնելու է Վիշեգրադ Հայաստան նոր նախաձեռնություններ միջմշակութային կինո երկխոսությունը ընդլայնելու համար հատուկ ծրագիրը։ Մենք նպատակ ունենք կինո երկխոսություն կամ հնարավոր համագործակցություն ստեղծել Հայաստանի և Վիշեգրադյան 4 երկրների, որոնք են Չեխիան, Սլովակիան, Լեհաստանը և Հունգարիան, և այս տարի մեզ միացել է նաև Վրաստանը և Հայաստանի միջև։ Գյումրիում արտերկրի ժամանած փառատոնի հյուրերը հանդիպում ունեցան Շիրակի փոխմարսպետ Սոֆիա Հովսեփյանի հետ և այցելեցին Թրչունյան տուն երեխաների խնամքի և աջակցության կենտրոն։ Լուսինե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագիծ։ Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Գյումրու մասնաճյուղում բացված այս ցուցահանդես վաճառքը շատ կարևոր առաքելություն ունի այն բացվել և կգործի մինչև նոյեմբերի 15-ը։ Հանուն երիտասարդ ուսանողի փրկության աղջիկը հիվանդ է, բուժման ու վիրահատության համար մեծ ծախս է պահանջվում։ Ուսանողները միաձայն որոշել և գումարի հայթայթման ուղղությամբ որոշ քայլեր արդեն արել են։ Մեր ուսանողական ընկերներից մեկն է, իմացանք, որ ավելի է բարդացել վիճակը ու փորձեցինք ամեն ինչով օգնել։ Սկզբից լսրաններով գումար հավաքեցինք, մոտ 200,000 դրամ փող հավաքեցինք ուսանողներով։ Հետո իմացանք, որ վիրահատության ժամանակ արյուն է կորցնելու 7 լիտր, և ուսանողներով էլի կամավորական գնացինք և դոնոր դարձանք նրա համար։ Կային մարդիկ, որոնք ես կուզենայի այսօր այստեղ տեսնել, իրենք մասնակցեին այս միջոցառմանը, և ուղղակի ես ուզում եմ տեղյակ պահեցնել, որ այս նոյեմբերի 12-ին քաղաքապետի կողմից անձամբ իր կողմից 200,000 տրամադրվել է իրեն, իսկ հիմա էլ մենք ինքներս բոլորս կմասնակցենք այդ ակցիային։ Հարցը մարդկային կյանքի մասին է, ջահելի մասին է, երազանքներ ունեցող մարդու մասին է, շնորհալի մարդու մասին է, որը կարևոր է ազգի համար, քաղաքի համար, բոլորիս համար, և տա Աստված, ինչքան որ ներքևից դուք նեցուկ եք նրան, ինչքան որ ներքևից դուք պահում եք նրան, թող ձեզանից առավել վերևից Աստված պահի նրան, պահաբան լինի և նա առողջ վերադառնա, առողջ լինի և մասնակցի մեր այն ընտանուր կյանքին, որը իրեն կողմից պիտի գեղեցկանա։ Ցուցահանդեսում 20 ուսանող 70 աշխատանք է ներկայացրել, դրանց վաճառքից ստացված հասույթը փոխանցվել է բուժման նպատակով բանկում բացված հաշվե համարին։ Աշխատանքները կամովին տրամադրած մարդիկ գումարից ոչինչ չեն վերցնելու, հասույթը ամբողջությամբ են տրամադրելու։ Բացի ներկա պահին սովորողներից բարեգործական ցուցահանդես վաճառքին արդեն բուհը ավարտած նախնին սաներն են միացել, և ոչ միայն նրանք։ Արդեր են բերել Հայար Ջևլին և Ջևո բրենդը, միացել են մեզ, նրանք Հայարը այստեղի ուսանող չի եղել, բայց իմացել է, որ մենք այսպիսի միջոցառում ենք կազմակերպում և միացել են։ Նրանք մեզ նվիրել են, Մելինեին նվիրել են մեկ զարդ, որը աճուրտի միջոցով կվաճառվի։ Աճուրտը այսպես կարգով կտեղի կունենա, մինչև ամսու 15-ը կգրանցենք, ցուցակգրենք այն մարդկանց, ովքեր կուզենան այդ զարդը գնել, և ամսու 15-ին ցուցահանդեսի փակման օրը տեղի կունենա աճուրտը ամենաբարձր գին առաջարկողին կվաճառենք։ Ցուցահանդես վաճառքի մասին բավարար իրազեկում չկա, պետք է առավել մեծ լսարանի այն հասու դարձնել, ասաց Շիրակի փոխմարսպետ Սոֆիա Հովսեփյանն, ու առաջարկեց ցուցադրված նկարներն ու զարդերը նաև համացանցում տեղադրել։ Շատերը չեն իմացել, շատերը մասամբ են տեղեկացված եղել, դրա պատճառով այսօր այստեղ չեն, բայց անհրաժեշտությունը շատ մեծ է, որ պետք է իրազեկվի, և իրազեկման հետ մեկտեղ առավել շատ մարդկանց ներգրավելու, որպեսզի ևս մեկ կյանք փրկենք և կարողանանք երիտասարդ աղջիկան տանք հնարավորություն ապրելու, ստեղծագործելու, արարելու։ 4 նկար էլ հենց առողջական խնդիր ունեցող աղջիկն է ներկայացրել, 2-ը դիպլոմային աշխատանքներն են, որոնք մեծ դժվարությամբ է կարողացել ավարտին հասցնել։ Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Գյումրու մասնաճյուղի տնօրեն Գարիկ Մանուկյանն ասում է, անչափ համեստ կյանքը յուրահատուկ գիններով ընկալող ուսանողուին միշտ զգտել է ավելին։ Շատ լավ հրաշալի ձևով զգում է գույնը, լույսը, կոլորիտը, հրաշալի ուսանողույ է, ինչպես նաև իր բանաստեղծություններն են հրաշալի, շատ լավն են,
Եվ նա ունի փոքրիկ ժողովածու բանաստեղությունների եւ փայլուն հավաքածու ունի փոքրիկ գրաֆիկական աշխատանքների եւ գեղանկարչական աշխատանքների ապակինվելուց հետո մենք անպայման նրա անհատական ցուցահանդեսը մեր մոտ կբացեն։ Ցուցահանդես վաճառքին ներկայացված աշխատանքների գները բարձր չեն արվել ամեն ինչ ակցիայի նպատակը կյանքի կոչելու համար։ Աշխատանքների արժեքները որոշել ենք դասախոսական կազմով, ոչ այդքան շատ բարձր արժեքները գնահատված, մատչելի գները գնահատված, որ այս պահին կարողանանք մենք սատար կանգնենք, օգնենք, նեցուկ լինենք այս ակցիային։ Նրանք, ովքեր կցանկանան ցուցահանդեսի ձեռք դրամական փոխանցումներ անել, պետք է դա անեն Ամերիա Բանկում բացված Անահիտ Պետրոսյանի հաշվեհամարին։ Արմեն Հյումինեսյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։